Արետի որոշմամբ համաձայն ԱԶԵ-ի գործունեությունը 24 ժամով կասեցվում է։ Խախտումներ Սուրմալու առևտրի կենտրոնի 16 տնտեսվարողի մոտ 2 օր առաջ շուկայի վերահսկողության տեսչական մարմնի աշխատակիցներն այցելել էին այստեղ եւ արձանագրել դրանք։ Այսօր եկել էին տնտեսվարողների գործունեությունը 24 ժամով կասեցնելու համար։ Այստեղ ամենատարածված խախտումներ եղել է փակ դիմակներով ձեռնոցների նախատեսված հատուկ փակ աղբամաների բացակայությունը, ջերմաչափեր, ջերմաչափման գրանցամատյաններ։ Ձեր գնահատմամբ գնալով խախտումները նվազում են թե շատանում։ Ընդհանրապես իմ կարծիքով նվազում են խախտումները գնալով, որտեղ նվազման այդպես դինամիկա կա։ Դա դրական կարելի համար, բայց իհարկե Սուրմալու տնավաճառում կարծեք թե մի փոքր ավելի վատ էր այդպես իրավիճակը։ Առևտրի տաղավարների դռներին փակցրված բարեկամական այս հորդորներն անգամ տնտեսվարողներին չազատեցին ասացումներից։ Նրանց մեծամասնությունը համաձայն էր պարետի որոշման հետ։ Համամիտ եք այս փակ։ Հա, համամիտ եմ։ Ձեզ մոտ ինչ խախտումներ են եղել։ Հերթի գծերն է, կարմիր, ենք էլ ջերմաչափի առարկայություն չի եղել։ Աղբամանը չէր դրվել, այդ գծերը չէր։ Ոչի բանը չէի արել։ Ճիշտ է, սխալ եմ ու ողջունում եմ, պետք է, եթե օրենքա, բոլորի համար։ Որոշումա բարի։ Ասում եմ օրենք ցույց տվեք, որ պետք է իմ խանութը փակել, այնտեղ օրենք չկա։ Ձեռնարկատեր այս տղամարդը, սակայն դժգոհում էր ստուգայցի ընթացքում, վստահեցրել են, որ խնդիրներն էական չեն և գործունեությունը չի կասեցվի, բացի այդ նա անմիջապես վերացրել էր թերացումները։ Թող այն առաջ անգամ զգուշացնեն, եթե երկրորդ անգամ իմ մոտ էլ խախտումը լներ, խնդիր չկա, ախպես թող դնեն, փակեն։ Երբ ոքի պետք է դռան մոտ կայնացնես, ասես դու ստե կայնի, դու առաջ չգաս, դու 5 ոքի պետք է որ այդ ժողովրդին հեքիաթ։ Շուկայի վերահսկողության տեսչական մարմնի աշխատանքն այսօր Սուրմալիով չի սահմանափակվել, տեսուչները եղել են նաև հարակից առևտրի կենտրոններում և օրվա ընթացքում շարունակել կասեցումները։ Վերջին 15 օրում տեսչական մարմին իրականացրել է 1290 շրջայց, ժամանակավոր կասեցրել 100 տնտեսվարողի գործունեություն։ Գևորգ Թոսունյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։